Մարդ ամեն օր գամ մտնի իր աշխատասենյակ, տենա դրոշը կեղտոտ կցածա անկյունում։ Այդ մարդը ոնց կարա Հայաստանում ուսադիրների տակ, կազատեք բոլոր։ Մի մարդ չմնա այդ սենյակում աշխատած, մի մարդ չմնա։ Անուն ազգանուններով կտակ կհետևես և ինձ կասես։ Իսկ էլ իջ դիտարկումները ունեք պարոն Պարշինյան։ Ոչ, ջան, դե ոչ, եթե դրոշի հետ կապված չլներ, հնարավոր կլներ, դրոշի հետ կապվածը հնարավոր չի։ Եվ անկախ նրանից ինչքան եք մնալու, ստեղ այս վիճակը չլինի, այս վիճակն էլ չլինի, ամբողջը մաքրվի, գծանշումները, լրիվ թարմ գծանշումները, այս ոտի տակ, այս կավրալիտի կտորները և այլն և այլն, հլենդեն է։ Ինչ է ծանուս առաջ, 90 թվի կեսքոն ես պատում է մակրություն ասելով ինչն է բագրատաշենի մասին է։ Հանք մակրություն ասելով ինչն է կարտում է։ Սա խայտարակ կեղտոտ տարածք է, խայտարակ կեղտոտ տարածք է։ Եվ սա վերաբերմունքա մարդկանց նկատմամբ, սա վերաբերմունքա մեր դրոշի և զինանշանի նկատմամբ, սա անթույլատրելի վերաբերմունք է։ Ասում ենք ոչ ուշ թող խոզանոցը մի տեղ կապրենք, որ գնում ենք վարձով տուն ենք ապրենք, գնում ենք տուն ենք վարձում, որ ապրենք, չենք մաքրում է տուն, ասում ենք դեմ մերը չի, մեկա դուրս ենք ալու, էր ստեղ նայելու բան չկա։